Վիրահայոց թեմի հայարտուն կենտրոնի աջակցությամբ եւ Վրաստանի հայ նկարիչների միության նախաձեռնությամբ Գալուստ Գուլբենկյան սրահում բացվել է Թբիլիսի հայ նկարիչներ Մերուժան Շահումյանի եւ Գոհար Հակոբյանի մանրանկարչական աշխատանքների ցուցահանդեսը։ Բացման հանդիսությանը ներկա են եղել Վիրահայոց թեմի առաջնորդը, հոգևորականներ, վիրահայ հասարակական կազմակերպությունների ղեկավարներ, արվեստի գործիչներ, մտավորականներ։ Վրաստանի հայ նկարիչների միության նախագահ Մերուժան Շահումյանի խոսքով մանրանկարչությունն աստծո խոսքն է, ուղղված մարդուն, եւ մարդու աղոթքն առաստված։ Գոհար Հակոբյանի համար մանրանկարչությունը ժողովրդին քաղաքակիրթ աշխարհ տանող անձնագիր է։ Այն գրերի գյուտից հետո ծնված ու պահպանված արվեստ է։ Թեմակալ առաջնորդն օրհնել է ներկաներին, բարձր գնահատել նկարիչների աշխատանքը։ Նրա առաջարկով նոյեմբերի 39-ից Մինդայի շրջանում Խարսլյան մշակույթի կենտրոնի բացումը տեղի կունենա հենց այս ցուցահանդեսով։ Վիկտորիա Կարապետյան, Եկեղեցական կյանք։